Ողջույն բոլորին, Render Show-ի եթերում։ Այս տեսանյունից դուք կիմանաք, թե ինչպես է ձևավորվել արեգակնային համակարգը։ Իհարկե, սա 100%-ով չի կարող ճշմարիտ լինել, այն հասարակ պատճառով, որ մենք չենք կարող հետ գնալ ժամանակի միջով և տեսնել, թե ինչ է տեղի ունեցել 4-6 միլիարդ տարի առաջ։ Բայց հիմա հո կարող ենք տեսնել, թե ինչպես են առաջանում ուրիշ մոլորակային համակարգություններ տարբեր միգամածություններում, շնորհիվ ժամանակակից ռադիոաստղադիտակների։ Ահա էլի կադրեր։ Նախ ասեմ, որ ամենատարածված վարկածը կանթ լապլասի միգամածային վարկածն է, բայց քանի որ այն առաջ է քաշվել 18-ից 19-րդ դարերում, իսկ դրանից հետո աստղաֆիզիկան մեծ զարգացում է ապրել, ես կներկայացնեմ դրա ձևափոխված տարբերակը։ Եվ այսպես, 4 միլիարդ 600 միլիոն տարի առաջ, գազափոշային ամպի գravitացիոն կոլապսից հետո, որը հավանաբար տեղի էր ունեցել Գերնորի պայթունից հետո, այդ ամպից դանդաղ առաջացավ մի նոր նախաաստղ, որի տրամագիծը մեծ էր ներկայիս արեգակից 50 անգամ։ Նա շարունակում էր ձգողական ուժի ազդեցությամբ խտանալ։ Կենտրոնում ջերմաստիճանը հասավ 10 միլիոնի և սկսվեց ընթանալ միջուկային սինթեզ, իսկ նրա շուրջը գտնվող նախնական նյութի մասնիկները երկարատև անկանոն շարժումներից հետո ի վերջո դադարեցին միմյանց բախվել, կորցրեցին իրենց էներգիան և սկսեցին պտտվել արևի շուրջը, իհարկե վերջինիս ուժեղ գravitացիոն դաշտի ազդեցությամբ։ Այդպես ձևավորվեց տափակ սկավառակ, որը բաղկացած էր տաքացած փոշեհատիկներից կազմված նյութից, որին աստղագետներն անվանում էին պլանետիզիմալներ։ Դրանից ձևավորվեցին նախամոլորակային սկավառակները, կախված դրանց բաղադրությունից և չափերից առաջացան տարբեր նախնական տիեզերական մարմիններ։ Այսպիսի խոշոր սկավառակներից առաջացան մոլորակները, այն սկավառակները, որոնցում շատ էին գազերը ու ավելի քիչ մետաղները, դրանցից ձևավորվեցին գազային հսկաները, օրինակ Յուպիտերը, Նեպտունը և այլն։ Իսկ համեմատաբար ավելի շատ մետաղներ և սիլիկատներ պարունակող սկավառակներից առաջացան երկրային խմբի մոլորակները, փոքր սկավառակներից էլ առաջացան աստղակերպերը, թզուկ մոլորակները և կիսաֆորները։ Այսպիսով կարելի է ասել, որ Սառցե աստղակերպերի գոտին անցումային շերտ էր մետաղներով հարուստ երկրային խմբի և Յուպիտերի խմբի գազային հսկա մոլորակների միջև, բայց արեգակնային համակարգը դեռ ամբողջովին չէր ձևավորվել, մոլորակները գտնվում էին քաոսային վիճակում։ Խիտ միջուկով նախամոլորակները միլիոնավոր տարիների ընթացքում կլանում էին մեր համակարգության ավելի փոքր մարմինները և ավելի մեծանում։ Աստիճանաբար որոշ մարմիններ ձեռք բերեցին կայուն ուղեցրեր, իսկ մյուսները հեռացան արեգակից և ցրվեցին, և այդպես արեգակնային համակարգը սկսեց դառնալ ավելի տափակ, այսինքն մոլորակները հիմնականում գտնվում էին նույն հարթության վրա և պտտվում էին նույն ուղղությամբ, բացի Վեներայից և Ուրանից։ Իսկ Կոյպերի գոտու աստղակերպերը և թզուկ մոլորակները, այդ թվում Պլուտոնը և Սետնան, պտտվում են ահա այսպիսի թեքությամբ ուղեցրերով։ Ուշադիր մարդկանց կհետաքրքրի, լավ, իսկ մենք որտեղից գիտենք արեգակնային համակարգի տարիքը։ Դրա համար օգտագործում են հին աստղակերպերից վերցրած նմուշները և համեմատում կապարի ռադիոակտիվ ու սովորական իզոտոպների հարաբերակցությունը։ Նաև ասեմ, որ աստղաֆիզիկոսների մի մասի կարծիքով ներկայիս որոշ խոշոր աստերոիդներ կարող են հետագայում վերածվել ամբողջական թզուկ կամ նույնիսկ մեծ մոլորակների, բայց սա 100 միլիոնավոր տարիների ընթացքում։ Հարգելի ընկերներ, ես կարճ կերպով ներկայացրեցի արեգակնային համակարգի ձևավորումը, ու չնայած նրան, որ հնարավորինս շատ ինֆորմացիա փորձեցի ձեզ փոխանցել, բնական է, որ ձեր մոտ հարցեր առաջացան, որոնք կարող եք գրել մեկնաբանություններում, և ես իմ գիտելիքների սահմաններում կպատասխանեմ նրանց։ Եթե սիրում եք աստղագիտություն, ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, ձեր բութ մատը պահեք վերև ու դիտեք իմ մյուս տեսանյութերը, չմոռանաք կիսվել սոցցանցերում։ Շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ, առայժմ։